Բարև ձեզ. Հուսով եմ, որ շատ հավանում եք այսօր ինչա կատարվում, ու ինձ ինձ շատ դուր գալի ես հոլում մեր, որ ամեն ինչ գնումա տրամաբանական, սկսեցի պրպզից, հետո սարքում ենք պրադուկտը, ու եկել հասել ենք մի տեղ, որ մեր պրադուկտը արդեն պատրաստ է, ու պատկերացրենք, որ ստացվել է, ու չնայց համոզվացել եմ, աշխարհի ամենասուպեր պրոդուկտն ենք ստեղծել։ Ամբողջ ֆանկշնալը կա, ինչ ուզում էր կլիենտը, ժամանակին տրամադրել ենք, բայց ծրագիրը այնքան էլ չի օգտագործվում, չունենք այն outcome-ը, ինչ որ ուզում ենք, որ ունենայինք։ Ու այսօր խոսալու ենք նրա մասին, թե ինչպես անել, որպեսզի end user-ները ընդունեն և օգտագործեն մեր ծրագիրը։ Ու ստեղա, որ օգտությանը գալիս change management-ը, ու change management-ը, այդ են բաներից մեկնա, որ գրեթե բոլորս գիտենք, բայց գրեթե բոլորս չեն կիրառում։ Նենց որ այսօր ինչի մասին, որ խոսամ այսօր, երևի թե պարզ ճշմարտություններ են, նոր բան ենթադրում են, որ չեմ ասելու, ուղղակի կանցնենք դրանց վրա ու կփորձենք խոսել, թե ինչպես անել, որ այդ ամենը կիրառվի։ Ու մի անգամից սկսենք մի հատ մեծ ու շատ վախենալու փաստից, մեր կոլեգաները PwC-ից հաշվարկել են, որ աշխարհով մեկ ստրատեգիկ development-ների 64%-ը չի օգտագործվում։ Գրվում է, deliver-ը արվում, բայց չի արվում։ Ու մտածում ենք, շատ մեծ թիվ է, այսինքն ամեն 3-ից 2-ը չի օգտագործվում, այս թե այնպես։ Երբ նայում ենք ֆեյլերների, այսինքն ձախողումների ընդամենը 19%-ն է, որ կախված է տեխնիկական պրոբլեմներից։ Տեխնիկական պրոբլեմները ինֆրաստրուկտուրան չստացվեց կամ development team-ը չկարողացա deliver-անի գրի encode-ը, որ ուզում էր ընկերությունը։ Ու դա նշանակում է, որ 81%-ը դա մարդկային ֆակտորներ են։ Այսինքն, եթե մենք հասցեագրենք այս 81%-ը, մեր հաջողությունը շատ ու շատ ավելի մեծ կլինի։ Ու ինչի չեմ ստացվում։ Պատճառները, վատ կազմակերպվածությունը, թիմը չի ձևավորվել, պրոյեկտը ինքը ժամանակին չի պլանավորվել, նպատակները չեն սահմանվել, կամ թիմ չի ձևավորվել, լավ թիմ, որ աշխատելու է։ Ամենամեծ պատճառներից մեկը արդեն ներդրված փոփոխություններից դա այն է, որ շատ հաճախ մենք դեպի լավը ձգտելով կորցնում ենք կապը իրականության հետ, կտրվում ենք իրականությունից։ Ստեղ մի հատ օրինակ բերեմ, աշխարհի top 5 բանկերից մեկը ուներ շատ լավ, շատ հաջող անհատական հաճախորդների ինտերնետ բանկինգ, որը բոլորը շատ գովում էին ու շատ օգտագործում էին։ Ոգևորված այդ իրանց փորձից որոշեցին ստեղծել նմանատիպ հարթակ բիզնես բանկինգի համար։ 2 տարի 500 միլիոն դոլարի չափ ինվեստմենտ գնաց, ու երբ այդ ծրագիրը պատրաստել ու սկսեցին արդեն հաճախորդների հետ խոսել, բոլորը գովում էին, ասում են շատ լավ ինտերֆեյս կա, շատ լավ ֆունկցիոնալ կա, կներեք, բայց մենք ինքներս ունենք մեր ինտերֆեյսը, ու մեզ ձեզանից պետք էր ընդամենը API-ներ կապվել ձեր background-ի հետ։ Մեզ պետք չէ, լավ ասենց, հա, մեզ ընդամենը պետք էր աշխատել ձեր հետ, մեզ պետք չէ այդ ինտերֆեյս, այսինքն շատ մեծ ժամանակ ու շատ մեծ գումար ծախսվել էր նրա համար, որ թիմը ուղղակի կտրվել էր իրականությունից։ Այսինքն մենք միշտ պետք է փորձենք պահել կապը հաճախորդի հետ ու հաճախորդի հենց այն թիմերի հետ, ովքեր օգտագործելու են համակարգը։ Դա կարող է հաճախորդի ինքը վարձել է ծրագրային թիմ, project management թիմ, բայց այդ թիմները նույնպես չի տիրապետում առկա իրականությանը։ Այս մեկը արդեն ամենամեծ պատճառն է, որ ծրագիրը տեղադրվել է, ծրագիրը համապատասխանում է, բայց մարդիկ վախենում են, վախենում են օգտագործել end user-ները։ Վախերը տարբեր պատճառներ կան, վախենում են կորցնել իրանց գործը, վախենում են կորցնել ակտուալությունը, ինքը նախորդ բանում, ինքը դեմքեր շատ լավ մասնակցել, հիմա մտածում ա, որ ամեն ինչ մի բան չլինի,
Ու եթե չեմ վախենում, բայց մեկ էլ դիմադրություն են սկզբնական փուլում ցուցաբերում եւ չեն ուզում օգտագործել մեր լուծումները։ Եվ այս մեկը եւս մի պատճառա, որ ասում եմ, մեր այսօրվա հաջողությունը, մեր վաղվա հաջողության ամենամեծ թշնամին է, իսկ եթե մեր մոտ ամեն ինչ շատ լավ է հիմա, մենք չենք ուզում փոփոխել։ Մենք մտածում ենք ամեն ինչ լավ է, եկեք այսպես շարունակենք ու հետո մի պահ գալիս որ զգում ենք, որ այսօր ժամանակ պետք է փոխենք։ Ուստի հարց է գալու, ովքեր են change manager-ները։ Ես շատ երկար աշխատելով IT-ում ու հենց ինքս գրելով ու ծրագրեր մատակարարում, մտածում եմ, այս մարդիկ գալիս են, երբ որ իրենց ոչ մեկ չի խնդրում, ասում են բաներ, որ բոլորս գիտենք, ու սակ դապտիները գնում է իրենց։ Բայց մի երկու ծախողված պրոյեկտի մեջով անցնելով հասկանում ես, որ change manager-ները այդ են մարդիկ են, ով ամենակարևոր դերն են խաղում, ու անում են այն գործը, որոնք մենք IT մարդիկ չենք սիրում բաներ։ Ու եկեք տեսնենք։ Ու change manager-ները փոփոխություններով զբաղվող մասնակիցները պետք է իմ կարծիքով հայտնվեն հենց ծրագրի ամենասկզբում, որտեղ հիշում ենք այս 64%-ի մասին, որպեսզի հաշվենք այս 64%-ը, պետք է սկսենք աշխատել ամենասկզբից։ Բայց մինչև այդ մի հատ շատ կարևոր բան։ Մենք բոլորս աշխատելով ու ծրագիր գրելով պետք է մտածենք, որ մենք աշխատում ենք փոփոխության վրա եւ ոչ թե ծրագիր։ Ծրագիրը ինքը իրանով ոչ մեկի հետ պետք չէ։ Մենք պետք է այն փոփոխությունը, որը ծրագիրը վերելու է։ Ու երբ որ մենք կոնտրակտ ենք շահել, ունենք տենդեր եւ այլն, հենց այդ պահին մենք պետք է մի պահ հասկանանք, որ մեր ծրագիրը գրելով ու ներդնելով ինչա փոփոխում։ Փոփոխումը իրանց կյանքում, իրենց պրոցեդուրաների մեջ եւ այլն։ Այդ ամեն ինչի մասին մտածելով ամեն առաջի փուլից մեր հետագա ճանապարհը շատ ավելի հեշտ կլինի։ Ու պետք է սրա մասին մտածել, պետք է սրա մասին մտածենք մինչև ծրագրի առաջին կոդը գրելը։ Ու ոնց ենք անում, ստանդարտ տեխնիկա կա, հակում ենք աչքերը, պատկերացնում ենք մեր տեխնոլոգիան եկավ, անգամ բարդ բան, չգիտեմ, առողջապահության համակարգ։ Ինչպես է փոխում մեր ծրագիրը աշխարհը։ Ինչ է բերելու ու ինչ փոփոխություններ են լինելու։ Պետք է հասկանանք փոփոխությունը, ինքը իրական շատ բարդ բան չի փոփոխությունը։ Ինքը 4 փուլ կա, հասկանում ենք, ինչա փոփոխվում, պլանավորում ենք այդ փոփոխությունը, ներդնում ենք փոփոխությունը եւ հաղորդակցում ենք։ Ու հաղորդակցությունը ամենակարևոր բանն է։ Մարդիկ սիրում են, որ իրանց հետ խոսում են։ Դու ինչքան էլ լավ ծրագիր գրես, ինչքան էլ լավ տեխնոլոգիա բերես, մարդիկ, եթե տեղյակ չեն, եթե մտածում են, որ իրանց ասենց ասած ժողովրդական ձեր բանի տեղ չեն դրելս տեխնոլոգիան բերելուց, իրանց կարծիքը չեն հարցրել, իրանց մոտ առաջանում է վանդում։ Եվ մարդկանց հետ խոսալուց մենք պետք է առաջին հերթին բացատրենք ինչուն, այլ ինչ ոչ թե ինչպեսը։ Ինչպեսի համար կան մասնագիտական տրեյնինգներ, երբ ծրագիրը գրելուց հետո բացատրելու են, թե ինչպես օգտագործել այդ ծրագիրը։ Մարդիկ պետք է հասկանան, թե ինչու է հենց այդ ծրագիրը գալիս։ Ինչու է հենց այդ փոփոխությունը կատարում, եթե IT-ից էլ վերանանք, ցանկացած դեպի փոփոխություն, երբ հաղորդակցում եք աշխատակիցների հետ, պետք է բացատրեք ինչու է դա կատարվում։ Վախի մասին խոսացինք, ու հենց վախն է հիմնական ֆակտորը, որը վանում է նոր ներդրումները ու վանում է փոփոխությունները։ Ու մենք բոլորս ինքներս ունենք այս զգացումը, անկախ նրանից, որ կա, բայց գալիս է անծանոթ մի բան եւ չգիտենք, թե այդ ամեն ինչը ոնց է փոխվելու։ Էլի հարցումները ցույց են տվել, որ մարդիկ վախենում են ոչ թե հենց փոփոխությունից, այլ վախենում են անակնկալներից,
ու վախենում են փոփոխություններից, որոնց մասին իրանք տեղյակ չեն, ժամանակ չեն ունեցել մտածելու, իրանց մեջ գցել բռնելու։ Ու դրա համար ինչքան շուտ ենք սկսում մարդկանց հետ մենք հաղորդակցել, խոսալ սրան մասին, այնքան ավելի շատ ժամանակ է տրվում մարդկանց հասկանալու փոփոխության ծրագրի իմաստը։ Ինչպես միշտ մենեջմենթն է, որ այս ընդդիմությունը առաջ է տանում, չնայած այդ նույն մենեջմենթը ինքը կողմնակից է եղել, որ փոփոխությունը լինի, բայց հետո ինչ-որ մի պահից առաջ ընդդիմությունը տեսնելուց հետո սկսում է վախենալ այդ ընդդիմությունից, մի քիչ ասում է, եկեք այս ամիս չէ, հաջորդ ամսվանից կսկսենք այս ծրագիրը օգտագործել, եկեք նոր տարուց կսկսենք, հա նոյեմբեր ամիսն է, մինչև նոր տարի, ու իրանք ամենաշատը վախենում են, թե ինչ կասեն իրանց աշխատողները դրա մասին, նաև ունեն նեղանալու ֆակտոր, ինչպես ասեցի, մանավանդ այն բաժիններ, ում կարծիքը չեն հարցրել ծրագիրը ներդնելուց, ու ընդդիմության վախը իրական ընդդիմությունից շատ ավելի մեծ է։ Էլի հաշվարկները, հարցումները ցույց են տալիս, որ իրական ընդդիմությունը փոփոխությունից դա 10%-ն է աշխատակիցների։ Մյուս 10%-ը կողմնակից է լինում սովորաբար, իսկ 80%-ը այդ մոխրագույն մասն է, որը դեռ կարծիք չի կազմել, ու մեր առաջնային նպատակը հենց այդ 80%-ի հետ աշխատելն է։ Ու մարդկանց 90%-ը հենց ապագան չի պատկերացնում։ Չի պատկերացնում փոփոխությունը ներդնելուց ինչա սպասվելու իրանց։ Ու մեր հաղորդակցման հիմնական մասը, ինչպես արդեն նշել եմ մի քանի անգամ, պետք է խոսենք ապագայի մասին։ Մարդիկ հենց սկսում են հասկանալ ինչա լինելու, արդեն սառույցը սկսում է հալվել, սկսում են ասել, վայ, ես ինչ լավ ծրագիր էր, եկեք օգտագործենք, վայ, ինչ անենք, որ ես առաջ ծրի չէի, բայց ծրագիրը ներդրվում է, ինձ հիմա հնարավորություն է տրվում ուրիշ բան անելու, իմ կյանքն էլ ավելի հեշտանում, ավելի լավանում։ Ու ցանկացած տիպի փոփոխություն էլ որ լինի, ազնիվ և բաց հաղորդակցությունը, անգամ եթե վատ, գիտեմ, ստրուկտուրալ փոփոխություններ է լինում, պետք է դրա մասին ժամանակին տեղեկացվի, ոչ թե դեֆակտո հետո ասվի դրա մասին։ Ու նաև հաղորդակցման մի բանում շատ ճիշտ է հավաքել աշխատակիցներին, թույլ տալ, որ նրանք արտահայտվեն, ասեն իրանց կարծիքը, բողոքեն, կռիվ անեն, թեկուզ և առաջի բանը լավ չգնա, ու հաղորդակցումը մեծ փոփոխությունների համակարգային փոփոխությունները ինքը շատ երկարատիվ պրոցես է, ինքը մի հանդիպում չի, մի նամակ չի, դա անընդհատ աշխատանք է պետք է անել։ Հավաքվեցինք, խոսեցինք, մարդիկ գնացին տուն, մտածեցին, մեկ շաբաթ, երկու շաբաթ հետո նորից հավաքվում ենք, խոսում ենք, քննարկումներ ենք կատարում։ Միշտ պետք է հիշենք, որ իրական փոփոխությունը այդ կատարվում է կազմակերպության ներքևի օղակում։ Ինչքան էլ Սիոն ասի, որ ես շատ լավ ծրագիրը օգտագործում ենք, եթե կլերկերով օգտագործելու են ծրագիրը չեն ուզում օգտագործեն, դա չի իրականանա։ Ու ինչքան էլ Սիոն, որ ասի, որ այս ֆունկցիոնալն է, որ մենք ուզում ենք, մեկա կլերկերն են օգտագործում, իսկական ֆունկցիոնալը իրանք են տրամադրելու։ Բայց նաև չենք մոռանում միջին օղակի մասին, ոչ մի օղակի մասին չենք մոռանում, ու միշտ մարդկանց մեր հաղորդակցման մեջ պետք է ներառենք։ Մեր աշխատանքի ինչա, որ մենք պետք է լինենք ռեալիստիկ, ու մենք ինքներս հավատանք, հեն ինչ անում ենք, ունենանք կամք։ Առաջի իսկ ընդդիմությունից հետո չպետք է հուսաթափվել, թևաթափվել, այլ պետք է աշխատել, պետք է պլանավորել և համակարգորեն անընդհատ բոլոր խնդիրների մասին խոսել և առաջ գնալ։ Մի տեխնիկաներից մեկը է դնա, որ ասում ենք 10%-ը միշտ դրական է, օպտիմիստիկ է, ուզում է փոփոխություններ, ներառում ենք այս մարդկանց, ներառում ենք այսպես կոչված փոփոխության չեմպիոններին, ու միջոցով մենք բերում ենք այդ փոփոխությունը,
առաջին իրանց ենք train անում, իրանց ենք բացատրում, ու իրանք հետո արդեն աշխատում են իրանց կոլեգաների հետ։ Ու երբ որ ինչ-որ մարդիկ սկսում են աշխատել, մյուսները, այն ովքեր որ ընդդիմություն էին, տեսնում են այդ փոփոխությունը, որ եւ կատարվում է իրանց միջոցով, մի բանա որ գա դրսից մարդ եւ պատմի ծրագրի մասին, ու մի բանա որ հենց կազմակերպության ներսից մարդ է խոսում։ Կարող հրախուցենք միշտ չեմպիոններին, ու այս իրականից ամենալավ աշխատող բաներից մեկն է, այն մարդիկ, ովքեր մեծ փոփոխություններ առաջինն են ադապտացնում, իրանց միշտ կարելի է հիմնվել իրանց վրա եւ իրանց օրինակով մեր փոփոխությունը առաջ տանել։ Միշտ պետք է հասկանանք, որ կարող ամեն ինչ ասես կարա լինի, ու անհաջողությունը պետք է մեր պլանի մի մասը լինի, երբ որ մենք նախնական պլանը փոփոխությունների կազմում ենք, պետք է պլանավորվի, որ կարա սա ձախողվի, ու թե ոնց ենք մենք այդ ձախողումը հաղթահարելու։ Ու նաև պարբերաբար պետք է այդ պլանը, որ ամենասկզբում ենք պատկերացնում ենք, որ այսպես է գնալու, պետք է պարբերաբար, բայց գոնե ամիսը մեկ վերանայվի, առեցինք առաջին հանդիպումը, առաջին հաղորդակցությունը, ծրագիրը սկսեցին գրել, առաջացան ինչ-որ բարդություններ կամ ամեն ինչ լավ է գնում, մեկա պետք է մեր պլանը միշտ վերանայենք։ Հա, երբեք պետք է չմոռանանք նաև թե ում հետ ենք աշխատում, ոնց ենք աշխատում։ Մանավանդ եթե անում ենք multicultural ծրագրեր, ու աշխատում ենք ուրիշ երկրներում, այն ինչ որ մենք մտածում ենք, որ մեր երկրի համար նորմալը մարդիկ սենց են ընկալելու, ուրիշ երկրում կարա լրիվ հակառակը գնա, ու լրիվ ուրիշ ձև գնա։ Change management-ի համար ոչ մի կախարդական դեղահապ չկա, ինչպես ասեցի, բայց համակարգորեն աշխատելով մենք կարող ենք առաջ գնանք, պետք է պատկերացնենք ինչ ենք ուզում անենք, պետք է բաց հաղորդակցություն հաստատենք մարդկանց հետ, ում հետ աշխատում ենք, պետք է չկորցնենք կապը իրականության հետ, հավատ, համբերություն և վստահություն ու օրինակով առաջնորդվել։ Ու ասեմ նաև, որ այս ամեն ինչը, եթե մեր հաճախորդի կլիենտի մոտ կա նաև դրված ու իրանց հետ էլ կան համաձայնության, դա շատ լավ է։ Մի օրինակ եմ բերեմ, մենք Synergy-ում աշխատում ենք տարբեր կլիենտների հետ, կա կլիենտ, որը իր կոնտրակտի մեջ գրում է կետ-առ-կետ, ես ուզում եմ այս ֆունկցիոնալ, բայց կան կլիենտներ, որոնք գրում են իրանց վիժնը։ Օրինակ մի կլիենտ հետ աշխատելուց մարդիկ գրել են տեխնիկապես, ինչ ուզում եք տրամադրեք, մենք ունենք խնդիրը, որ կալանավորումից մինչև դատական պրոցեսի սկիզբը տևում էր 220 օր երկրում, իրանք ուզում էին իջացնենք 90 օր։ Այդ իրանց նպատակն էր, ասում են, մենք ուզում ենք այսպիսի փոփոխություն, արեք ինչպես ուզում եք, ու այս ամենալավ ու իդեալական կլիենտներն են IT ընկերության համար, որտեղ դու ազատ ես ու դու ունես նաև փոփոխության քո վերջնական նպատակը։ Փոփոխությունը լավ բան է, երբեք պետք է չխուսափենք դրանից, այլ հակառակը հաճույքով աշխատենք։ Շնորհակալություն։ Խնդրենք ձեր պրակտիկայից մի ֆեյլի մասին պատմեք և ինչպես է այն ֆիքսարվել։ Սիրում եմ IT իրենքները, որ կարց հանգիս տարբեր բարել օգտագործել լեզուների, ոչ մեկ չի մանրի, որ հայերը չմենենք։ Հա, սենց։ Change management-ի ֆեյլերի մասին ենք խոսում, որ իմ ասացի մեջ
շատ կար անձնական բաներից մեկը, մեկը նաև, որ ղեկավարությունը տրամադրել է requirement-ներ, ու իրանք գտնում են, որ հենց այդպես այդ համակարգը աշխատում է, սակայն երբ ծրագիրը գրվել էր ու արդեն իրական օգտագործողների մոտ էր հայտնվել, պարզվեց, որ կան փոփոխությունների կարիք եւ որը կանգնացնելու էր ուղղակի համակարգի աշխատելը, բայց մեր ընկերությունը միշտ բաց է դման փոփոխություններից ու մենք օպերատիվ կերպով դա լուծեցինք, որտեվ գիտենք, որ դա շոստոփր է ծրագիրի օգտագործման համար։ Ու այդ նաև տալիս է փորձ, որ այդ փորձումն էլ հետագա ծրագրերում մենք միշտ փորձում ենք մի հատ երկրորդական կարծիք, եթե ունենք կոնտակտ մարդկանց, վերջնական օգտագործողներին հարցնենք, ասենք մի հատ կարողա նայեք այս requirement-ը դուք էլ։ Երկրորդ հարցը, how to visualize the change management process. Is there a tool to manage lead, or is there a tool to manage or lead this process? How many time proportional to allocate to those four stages of change management? Լիք հարցեր։ Մենք կարող ենք զրուցել իդեպ սրա մասին, որ եթե բանից դուրս ենք, ինքը բավական մեծ թեմա է։ Չէ, կան, շատ տեխնոլոգիաներ կան բան անելու համար, բայց քանի որ սա շատ են հարցերը, եկեք մենք այս հարցը դուրս ցանենք, եթե դեմ չեք։ Անոնիմուսը ով է։ Հա, չէ, change management-ի շատ tool-եր կան, ուղղակի ես չէի ուզում այսօր tool-երի մասին խոսենք, որտեղ շատ մի tool կամ framework-ի մասին, որ խոսենք, խոսանք դրա մասին, մնացածի մասին կմոռանայինք, ու հաճախ մենք ինքներս որպես change manager-ներ գնում ենք այդ tool-ի մեջ, բայց մոռանում ենք այն ընդհանուր բանը, որ ամենակարևորը մեկը մարդկային մակարդակի վրա է կատարվում։ Ես համաձայնեմ Արայի թեորիին, մեր այսօրվա մեր հենց Արայի տոպիկը այդքան շատ տեխնիկական չի, այդքան շատ գործընթացում չի, որովհետև ամեն ինչի հիմքում միշտ ընկնում է հաղորդակցությունը։ Այսօր մենք այդ մասն ենք ավելի շատ փորձում cover անել, ու ավելի մանրամասն զրույցները կարծում եմ լավ կլինի մյուս միթինգի տոպիկից հետո, հա, որովհետև մենք ուղղակի ճանաչենք, մեզ չենք տեղավորվում։ Շնորհակալություն, Հայաջան։ Բայց հա, շնորհակալություն, մինչև օրվա վերջ, խնդրեմ,